Թուրքիայում հատկապես ընդդիմադիր շրջանակներում վերջերս շատ է քննարկվում արտերկ խորհրդարանական ու նախագահական ընտրություններ անցկացնելու հավանականությունը։ 2023-ին նախատեսված ընտրությունները վաղաժամ անցկացնելու դեպքում իշխանության ամենահավանական թեկնածուն կլինի ներկայիս նախագահ Էրդողանը, չնայած որ Էրդողանը բազմիցս հայտարարել է, որ ընտրությունները վաղաժամ չեն անցկացվելու։ Ընդդիմությունը իդեմս ժողովրդի հանրապետական կուսակցության արդեն հայտարարել է իր թեկնածուի անունը։ Հուլիսի 6-ին Անկարայում գրասենյակներից մեկի վերաբացման ժամանակ կուսակցության փոխնախագահ Բյուլետ Քոշոգլուն հայտարարել է, որ առաջիկա ընտրություններին իրենց թեկնածուն կլինի կուսակցության նախագահ Քեմալ Քլիչդարոգլուն։ Այս հայտարարությունը բավականին անսպասելի է եղել, քանի որ մինչ այս Թուրքիայի քաղաքական ու հասարակական շրջանակներում համոզմունք կար, որ կուսակցության թեկնածուն կլինի այդ կուսակցության անդամ Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամոգլուն։ Նշենք նաև, որ հաջորդ ընտրություններում հիմնական մրցակցությունը սպասվում է երկու բլոկների միջև՝ իշխանական ժողովուրդ և ընդդիմադիր ազգ դաշինքների ու նրանց թեկնածուների միջև։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրամանագիր է ստորագրել երկիրը տնտեսական շրջանների բաժանելու մասին։ Դրանց կազմում են նաև Արցախի այն տարածքները, որոնք գտնվում են հայկական վերահսկողության տակ։ Զանգեզուրի նկատմամբ պահանջներով Բաքուն աշխարհաքաղաքական ական է դնում տարածաշրջանի անվտանգության տակ, նշում է Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը։ Ավելի վաղ մենք արդեն կանխատեսել ենք Ադրբեջանի իշխանությունների նման գործողությունները, սա առաջին քայլն է նրանց օկուպացիոն ծրագրերում։ Երկու կետերը 6-րդը և 13-րդը վերաբերում են հայ ժողովրդին։ 6-րդ կետով ստեղծվում է այսպես կոչված Ղարաբաղյան տնտեսական շրջան, որը ներառում է գրեթե ամբողջ Արցախի հանրապետությունը, անկախ լղիմ սահմաններում։ Շրջանում ներառված են շատ տարածքներ, որոնք աստիճանաբար երկար տարիների ընթացքում Ադրբեջանն օկուպացրել է։ Ընդհանրապես Ղարաբաղյան տնտեսական շրջան գոյություն ունեցել է նաև խորհրդային շրջանում, սակայն այս ժամանակ միայն տնտեսական մոտեցում կար։ Այժմ մենք տեսնում ենք աշխարհաքաղաքական մոտեցում, երբ Ադրբեջանը փորձում է իրագործել իր ծրագրերը։ Այդ ծրագրերի գլխավոր նպատակը Ղարաբաղյան պետականության ոչնչացումն է։ Երկրորդ կետն ավելի հետաքրքիր է։ Դա նոր այսպես կոչված արևելյան զանգեզուրյան շրջանն է։ Նման շրջան երբեք գոյություն չի ունեցել։ Մենք տեսնում ենք որոշակի քաղաքական և պատմական անհամապատասխանություն պատմական զանգեզուրի հետ։ Զանգեզուրը եղել է երկու անգամ ավելի մեծ, քան հիմա, կեսից ավելին այժմ օկուպացված է։ Ներառված են եղել Քաշաթաղի շրջանի հարավային հատվածը, որն այժմ օկուպացված է, Տալաչինի, Կուբատլուի և Զանգելանի շրջաններն են։ Դրան գումարած այստեղ են ներառված Ճաբրայելի և Քարվաճարի շրջանները, որոնք երբեք չեն եղել Զանգեզուրի մաս։ Այստեղ մենք տեսնում ենք զուտ աշխարհաքաղաքական մոտեցում։ Այդպիսով փորձում են ստեղծել այսպես կոչված արևելյան զանգեզուրյան շրջան, որը հավասար և նույնիսկ առավել է Սյունիքի մարզի տարածքից, որպեսզի ցույց տան, որ Զանգեզուրը ադրբեջանական հող է, սակայն մի մասն օկուպացված է Հայաստանի կողմից, եթե կա արևելյան, ինչ որտեղ պետք է լինի նաև արևմտյանը, աշխարհաքաղաքական ական է դրվում։ Այդպիսով նրանք փորձում են ջնջել առանց այդ էլ մոռացված Կարմիր Քուրդիստանի մասին պատմական հիշողությունը։ Հենց այստեղ է եղել երբեմնի Կարմիր Քուրդիստանը կամ քրդական գավառը։ Քաղաքական ենթատեքստն ակնհայտ է, այլ շրջանները ևս բաժանված են քաղաքական էթնիկ սկզբունքներով։ Այդ տնտեսական շրջանների ստեղծմամբ նպատակ է դրվում հարված հասցնել ազգային փոքրամասնություններին։ Հնարավոր է, որ հետագայում նոր վարչատարածքային բաժանումներ և ավելի խոշոր միավորների ստեղծում լինի, և շատ հնարավոր է, որ դրանք կոչվեն վիլայետներ։ Մենք կտեսնենք այդ ոլորտում Թուրքիայի և Ադրբեջանի շարունակվող ինտեգրումը, հերթի մեջ է ռազմական օկրուգների ստեղծումը, նշել է Բաբայանը։ Հապկ անդամ երկրների քննարկմանն է ներկայացվել առաջարկություն դաշինքի անդամ չհանդիսացող երկրների հետ համագործակցության նոր ձևաչափ ստեղծելու վերաբերյալ։ Խոսքը գործընկերներ երկրների կարգավիճակի մասին է։ Ռուսաստանի պետական դումայի աղբյուրները փաստացի հաստատում են, որ այդ նախաձեռնության գլխավոր նպատակը Ադրբեջանի և Պակիստանի ներգրավվածության համար հող ստեղծելն է։ Առաջարկը ներկայացրել է Ռուսաստանի պետդումայի խոսնակ Վյաչեսլավ Վոլոդինը ՀԱՊ խորհրդարանական վեհաժողովում, ով առաջինը հերթ կանգնի ՀԱՊ գործընկերոջ կարգավիճակ ստանալու համար։ Եվրասիական ինտեգրման հարցերով դումայի հանձնաժողովի ղեկավար Լեոնիդ Կալաշնիկովը նշել է, որ դրանք Ադրբեջանն ու Պակիստանն են։ Կալաշնիկովի խոսքով այդ երկրները վաղուց են կազմակերպությունում դիտորդի կարգավիճակ ստանալու ցանկություն հայտնել, սակայն որոշ հանգամանքներ խանգարել են դրան։
դժվար չէ կռահել, թե ինչն է մինչև օրս խոչընդոտել հավքի համագործակցության զարգացմանը այնպիսի երկրների հետ, ինչպիսիք են Ադրբեջանն ու Պակիստանը։ Պարզ է, որ Հայաստանը, որը կազմակերպության լի իրավ հիմնադիր պետություն է և վետո իրավունք ունի բոլոր կարևոր հարցերի լուծման մեջ, չեր ողջունելու այդ պետությունների ինտեգրումը։ Նշված երկրներից մեկը դեռ 8 ամիս առաջ պատերազմում էր Հայաստանի հետ, մինչև օրս հրաժարվում է վերադարձնել ռազմագերիների մեծ մասին և շարունակում է հարյուրավոր հեկտար սահմանամերձ տարածքների օկուպացիան։ Գործընկեր դառնալու երկրորդ թեկնածուն Պակիստանը մինչև օրս չի ճանաչում Հայաստանի անկախ պետականությունը և իրեն ակնհայտորեն թշնամական գործողությունները թույլ տալիս Երևանի հանդեպ։ Հասկանալի է, որ Ադրբեջանի և Պակիստանի մասնակցության հնարավորությունը ոչ մի կերպ չի կարող բխել Հայաստանի ազգային շահերից։ Ռուսաստանի պետդումայի նախագահը, ինչպես երևում է, կարծում է, որ Հայաստանը, որը կտրականապես դեմ է արտահայտվել Ադրբեջանին ու Պակիստանին դիտորդի կարգավիճակ տրամադրելուն, այդ նույն երկրներին պաշտոնապես կազմակերպության գործընկեր ճանաչելու հարցը դիտարկելիս դեմ չի լինի։ Հապկում, ինչպես և Եվրասիական տնտեսական միությունում, բոլոր հարցերը կանոնադրության համաձայն լուծվում են կոնսենսուսային հիմքերով։ Այսինքն, եթե կազմակերպության գետ 1 անդամ համաձայն չեն նախագծին, ուրեմն որոշում կայացվել չի կարող։ Քանի դեռ Հապկում և ԵԱՏԲ-ում գործում է որոշումների ընդունման ներկայիս կարգը, Երևանի կարծիքն անհնար է անտեսել։ Այլ հարց է, թե արդյոք Երևանը կկարողանա երկար ժամանակ և հաջողությամբ դիմանալ այն անխուսափելի ճնշմանը, որը նրա վրա կգործադրեն գործընկերները, որոնք բավականին շահագրգռված են Եվրասիական կառույցներում Ադրբեջանի ներգրավման հարցում։ Դժվար է հավատալ, որ Հայաստանը մինչև վերջ սկզբունքայնություն կցուցաբերի, ըստ ամենայնի վաղ թե ուշ փոխզիջում կգտնվի, որն Ադրբեջանին թույլ կտա Հայաստանի համաձայնությունը ձեռք բերել ՀԱՊԿ և ԵԱՏՄ կառույցներին ինտեգրման հարցում։ Վյաչեսլավ Վոլոդինը դժվար թե բացահայտեր համագործակցության նոր ձևաչափի քննարկման պլանները, եթե Հայաստանի սկզբունքային համաձայնությունը չլիներ։ Երևանը ըստ երևույթին ինչ որ ազդանշան է տվել Բաքվին և Իսլամաբադին ներգրավվելու պայմանները քննարկելու պատրաստակամության մասին։ Պարզ է, որ Հայաստանը կհամաձայնի վետոյի իր իրավունքից չօգտվելու միայն գործընկերների թեկնածուների կողմից որոշակի պայմանների կատարման դեպքում։ Հետաքրքիր է, որ ռուսական փորձագիտական շրջանակներում նշում են, որ Երևանը Բաքվի վրա ազդելու շատ լծակներ չունի։ Ուստի Վոլոդինի նախաձեռնությունը Երևանին թույլ կտա ևս մեկ նման լծակ ստանալ։ Եթե Ադրբեջանն իսկապես ցանկանում է ՀԱՊԿ պաշտոնական գործընկերոջ կարգավիճակ ստանալ, ապա պետք է հանուն դրա որոշակի քայլեր անի։ Եթե ՀԱՊԿ-ում եղանակ փոխող տերություններն իսկապես շահագրգռված են, որ Ադրբեջանը գործընկեր դառնա, նրանք պետք է փորձեն Իլհամ Ալիևին համոզել որոշակի զիջումներ գնալ, որոնց դեպքում Հայաստանը կհամաձայնի ձեռնպահ մնալ վետոյի կիրառումից։ Պաստորեն ռուսական փորձագետները գտնում են, որ Ադրբեջանի և Պակիստանի ՀԱՊԿ գործընկեր դառնալու նախաձեռնությունը Երևանի համար նույնիսկ շանս է, Բաքվի վրա ազդելու լծակ ձեռք բերելու առումով։ Արդյոք սա շանս է, թե ծուղակ Երևանի համար։